Սիրելի հետևորդներ, ձեզ եմ ուզում ներկայացնել իմ նվերները և դիպլոմները, որ ստացել եմ մեր ամենամյա տարածաշրջանային միջոցառման ժամանակ։ Ասեմ, որ շատ ուրախ եմ, շատ ոգևորված եմ, որովհետև այնպիսի ընկերության հետ եմ աշխատում, որտեղ միայն հպարտանում են քո աշխատանքով, ոգևորում են և անընդհատ քեզ դրական էմոցիաներ են հաղորդում, որպեսզի դու կարողանաս ավելի առաջ գնալ եւ ավելի առաջ նայել եւ ավելի մեծ նպատակների հասնել։ Ես հպարտանում եմ իմ ընկերությունը, որի հետ աշխատում եմ։ Հիմա ուզում եմ ձեզ ներկայացնել, ինչքան նվերներ եւ դիպլոմներ եմ ստացել ես այդ օրը։ Ստացել եմ եւ ոսկե VIP-ի համար իմ դիպլոմը, ստացել եմ որպես գրասենյակի տնօրեն իմ դիպլոմը, ստացել ենք մասնակցության դիպլոմ ես ու ամուսինս, ստացել եմ իմ այս գեղեցիկ Ոշը ավակ տնորենի համար, տեսեք ինչ սիրուն է, տնորենինը առանց քարի է, ավակ տնորենինը քարով է, որից հետո արծաթ ոսկի տնորեններին է գալու, ես անպայման դրանք էլ պիտի ստանամ։ Եվ այստեղ տեսեք ինչքան նվերներ եմ ստացել։ Ասեմ, որ այս տղամարդկանց համար նախատեսված այս նոր բույրը շահել եմ, որովհետև միջոցառման ժամանակ նաև խաղարկություն կար, իսկ մնացածը ստացել եմ նվերներ։ Մեր Omega 3679 արքի լվացվելու գելը եւ տոնիկը նվեր եմ ստացել մասնակցության համար, երկու հատ, երկու տոմս ունենք, երկու տոմսին ամեն տոմսը ստացել եմ մասնակցության նվեր, ահա, երկու հատ ստացել եմ դրանից եւ երկու հատ ստացել եմ Էլեսա Ռոծանելիքը իր կախազարդով, ասեմ, որ Ռոծանելիքի մեջ կախազարդ կա, շատ գեղեցիկ քարով, Սվարովսկի քարով, սա ստացել եմ իմ դիպլոմների հետ, որ ոսկե VIP-ի եւ գրասենյակի տնորենի համար։ Ահա, այսքան նվերներ են ինձ տվել միջոցառման ժամանակ։ Ես շնորհակալ եմ Faberlic ընկերությանը, որովհետեւ Faberlic ընկերությունը հիմնովին փոխել է եւ իմ կյանքը եւ իմ մտածելակերպը, և ես պատրաստվում եմ դեռ շատ երկար տարիներ համագործակցել այս ընկերության հետ։